Պարոն Խուդացյան, նորից կարդում եմ սահմանադրություն 190 հոդված, հանրային շահերից ելնելով համայնքները կարող են օրենքով միավորվել կամ բաժանվել, ազգային ժողովը համապատասխան օրենք ընդունելիս պարտավոր է լսել այդ համայնքների կարծիքը, հիմա ազգային ժողովը պարտավոր է, բայց փաստացիորեն ստացվում է, որ ազգային ժողովը ի վիճակի չէ լսելու այդ կարծիքը, որովհետև այդ կարծիքը պարզապես հայտնող չի եղել, Ղալումյանը, ասենք, գնացել է մարզպետարանում աշխատակազմի հետ հանդիպել է, այսինքն Ղալումյանը, պարոն Ղալումյանը ազգային ժողով է, Տիկին Թակուհի Ղազարյանը իր համայնքի բնակիչների անունից խոսում է, Տիկին Թակուհի Ղազարյանը ազգային ժողով է, ազգային ժողովի ԿՊ պատգամավորներ, դուք լսել եք որևէ կարծիք, հանրային կարծիք, այս վերամիավորման մասին դուք պարտավոր եք մինչև օրենք ընդունելը լսել այդ կարծիքը, ոչ վաղարշապատի, ոչ խոյի, ոչ որևէ բնակավայրում նման տեղեկատվություն չկա, նույնիսկ, եթե նույնիսկ, ասենք, լսվել է ու մենք տեղյակ չենք, ցույց տվեք այդ տեղեկությունը եւ սահմանադրությունը մի խախտեք, սա սահմանադրական նորմ է, պահանջ է, որը օրենքն ընդունելուց առաջ պիանեիք, սա էլի եմ կրկնում, մասնակցային ժողովրդավարության հետ ընդհանրապես առնչություն չունի, ձեր հայտարարած ժողովրդավարության բաստիոնի հետ ընդհանրապես առնչություն չունի եւ փաստացիորեն ոչ թե ժողովուրդն է վարում, այլ դուք ժողովրդին եք վարում ամեն ինչում, սա է ձեր իրական տեսակը։ Թագուհի Ղազարյան, ժողովրդի անունը որ տալիս եք հարգալից խոսեք, էլի Տիկին Կյուրեղյան։ Տիկին Կյուրեղյան, փորձեք չափավոր, հանգիստ, ժողովրդին վարել ես ցույց չեմ տա, որ դուք ստեղից հերնեք տես արտահայտություններ անեք, համեցեք։